Իմ ծննդավայրում, Սրագագաթ լեռան վրա, ուղիղ կատարին բարձրանում է մի ծառ, մենավոր մի ծառ, որ առանձին շուք է տալիս մերկ սարին, եւ միաժամանակ դիտողին թվում է, թե նա, այդ սակավապետ ծառը, անշուշտ բարձրության երազ ունի, որ մնում է այդ լերկ գագաթին հողմերի առաջ։ Դա իմ ծննդավայրի մենավոր ծառն է, կամ ինչպես տեղացիք են ասում, կենտ ծառը, տեսարժան մի երևույթ, որը նկարելով Կոջոյանը վաղուց նվիրաբերել է ինձ։ Նկարը մինչև այսօր էլ զարդարում է իմ սենյակը։ Ինչ գեղեցկություն է, ինչ սիմվոլ։ Կարծես նման է մենակ մարդու։ Մարդու, որ ինչքան էլ դժվարության մեջ է ապրում, բայց ձգտում է վեր, միշտ դեպի վեր։ Կարելի է նմանեցնել եւ մեր ժողովրդին։ Որքան էլ դժվարին են լինում նրա պայմանները, նա ձգտում է դեպի լույսը, դեպի ազատությունը։ Տարիներ անց մի հարբած զինվոր, մի անմիտ գավառական հերոստրատ կացնով կտրեց այդ վերասլաց կաղնին, սարը զրկելով իր գեղեցիկ զարդից։ Դա իհարկե մեծ վիշտ պատճառեց ինչպես իմ հայրենակիցներին, այնպես էլ ինձ։ Բայց եւ այնպես, մինչեւ այսօր էլ մեր սարը չեմ պատկերացնում առանց այդ մենավոր ծառի։ Նա միշտ իմ աչքերի առջեւ է եւ իմ մտքում ձգտում է վեր, միշտ դեպի վեր։